Այսօր կարծիքի տաղավարում հյուր ընկալել ենք միջազգային հարաբերությունների փորձագետ Գոռ Վարդանանցին, նրա հետ խոսելու ենք արտաքին քաղաքականությունից, ինչպես նաև երիտասարդության խնդիրներից ու երիտասարդության սպասվող ապագայի մասին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ընդհանուր առմամբ կցանկանամ նախ եւ առաջ կանխորոշել շրջանակը, թե ինչի մասին կցանկանամ խոսալ։ Այսօր միջազգային հարաբերությունները ընդհանուր առմամբ ապրում են անցումային մի շրջան, հաշվի առնելով ընդհանուր միջազգային հարաբերությունների պատմությունը, ունեցել ենք մի քանի միջազգային հարաբերությունների համակարգ, սկսած 30-ամյա պատերազմից, մինչև Վերսալ-Վաշինգտոնյան, Պոցդամյան սիստեմներ, իսկ այսօր տեսնում ենք, որ որոշ պետություններ ձգտում են փոխել միջազգային հարաբերությունների այն կարգը, որը հաստատվել է 1991 թվականին Սովետական միության փլուզումից հետո եւ США Ամերիկայի Միացյալ Նահանգների հեգեմոնիայի պարագայում, ու այդ կոնցեպտը, նոր մոտեցումը, որի ջատագովն են ավելի շատ արևելյան կիսագնդի երկրները, շարունակական զարգացում է ապրում եւ այդ մոտեցումը ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով կարելի ասել ավելի է մոտենում իր կատարմանը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը իր արտաքին քաղաքականությունում պետք է հաշվի առնի այս գլոբալ համակարգային փոփոխությունները, քանզի լինելով համեմատած ավելի փոքր պետություն եւ կարիք ունենալով ավելի մեծ պետությունների, great powers, այսինքն ուժային կենտրոնների, համաշխարհային ուժային կենտրոնների հետ, թե պրագմատիկ մոտեցման կարիք ունենալով, թե հարաբերությունների զարգացման, բազմավեկտոր հարաբերությունների զարգացման կարիք ունենալով, Հայաստանի Հանրապետությունը պետք է հաշվի առնի այս փոփոխությունները եւ ըստ դրա ռացիոնալ առումով, այսինքն դիտարկելով միջազգային հարաբերությունների ռեալիզմի պարադիգմով, որ պետությունները ամեն դեպքում ռացիոնալ են, Հայաստանի Հանրապետությունը պետք է ճիշտ ադապտացվի եւ բազմավեկտոր քաղաքականության շրջանակներում փորձի բոլոր կոալիցիաների, ալյանսների հետ զարգացնել իր հարաբերությունները եւ ի վերջո արտաքին քաղաքականությունը ձևավորի ինստիտուցիոնալ մոտեցումների հիման վրա, այլ ոչ թե էմոցիոնալ կամ գնահատակային։ Եվ այս արտաքին քաղաքականության ձևավորման մեջ շատ առանձնահատուկ եւ անկյունաքարային դեր ունի երիտասարդությունը, որը կարծում եմ, որ պետք է ներգրաված լինի այդ ինստիտուտների մեջ, որոնք ձևավորում են Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը եւ ներգրաված լինելով ի վերջո հայտնի իր կարծիքը եւ մասնակցի արտաքին քաղաքականության ձևավորումը, քանզի ապագայում այն երիտասարդները, ովքեր ունեն անձնական պատասխանատվություն իրենց պետության ապագայի համար եւ իրենց պետության արտաքին քաղաքականության ապագայի համար, պետք է ներգրաված լինեն եւ պետք է իրենց հետ աշխատանք տարվի, որպեսզի մարդիկ կարողանան բարձրաձայնել իրենց կարծիքը, իրենց ապագայի հետ կապված տեսլականը, վասնզի սերունդների միջև այդ ջրբաժանը այսօր գոյություն ունի եւ տարբեր տեսակի մոտեցումներ կան, հաշվի առնելով թե ժամանակային փոփոխությունները, թե սերնդների մտածելակերպերի տարբերությունը, թե կրթական ինստիտուտների փոփոխությունները, խիստ տարբերվում են մոտեցումները եւ նոր սերունդը կարծում եմ, որ կկարողանա ապագայում ավելի պրագմատիկ, ավելի ռացիոնալ մտքեր առաջ բերել Հայաստանի համար, այո, որ Հայաստանը կարողանա բազմավեկտոր պրագմատիկ քաղաքականության շրջանակներում ոչ թե դառնալ կախյալ վիճակում որոշակի պետություններից կամ ալյանսներից, այլ փորձի իր արտաքին քաղաքականության, տնտեսության դիվերսիֆիկացիայի արդյունքում լինել ավելի քիչ կախյալ, բայց միևնույն ժամանակ լինել սուբյեկտ, ոչ թե օբյեկտ միջազգային հարաբերությունների, որի կարծիքը հաշվի կառնեն եւ որի շահերը ինչ որտեղ կհամընկնեն այդ մեծ ուժային կենտրոնների շահերի հետ։ Խոսեք ռուս-ուկրաինական պատերազմի մասին, ինչպես նաև երեք տեղի ունեցավ Թրամփ-Զելենսկի հանդիպումը, ինչ կասեք, հնարավոր է խաղաղություն կարճ ժամկետում։ Չնայած նրան, որ
Դոնալդ Թրամփը հայտարարեց մի քանի շաբաթում արդեն որոշակի արդյունքների հասնելու մասին, բայց մենք բոլորս էլ հիշում ենք, որ դեռևս նախագահական ընտրապայքարի ժամանակ Թրամփը հայտարարեց, որ շատ արագ կավարտի պատերազմը, սակայն դա կարելի է դասել պոպուլիստական հայտարարությունների շարքին, քանզի ընտրությունները հաղթելու նպատակ էր այդտեղ հետապնդվում եւ ի վերջո տեսանք, որ չկարողացավ նա այդքան սեղմ ժամկետներում ավարտել պատերազմը եւ հիմա էլ կարծում եմ չնայած երեկվա ասուլիսին եւ հանդիպմանը Պիրիգավորը բանակցություններին, չնայած երեկվա բանակցություններին տեսանք, որ առաջընթաց որպես այդպիսին չկար, կողմերի դիրքորոշումները ընդհանուր առմամբ նույնն էին, իսկ Թրամփի մոտեցումը առհասարակ Ռուսաստանի արտաքին քաղաքականությանը եւ նա շատ անձնավորված է դիտարկում, համենայն դեպս այդպես է ասում, դիտարկում արտաքին քաղաքականությունը եւ Պուտինի կերպարը, Ռուսաստանի նախագահի կերպարը իր մոտ տպավորություն է ստեղծել մարդու, ով որ ցանկանում է Ուկրաինայի հաջողությունը, զարգացումը վերջո ապագայում, ինչը բնականաբար դուր չեկավ երկրորդ կողմին Վլադիմիր Զելենսկուն եւ այստեղ կա տարածքային խնդիրներ, այսինքն տարածքային բաժանումը երկու կողմերի դիրքորոշումների պատկերացմամբ տարբերվում է, ուստի կարծում եմ, որ ներկա պահին արագ խաղաղության հասնելու մասին դեռևս չեն կարող խոսել, քանզի Ռուսաստանի նախագահը նույնպես հայտարարել է, որ դեռևս կան տարածքներ, որոնք պետք է ազատագրվեն եւ ի վերջո սահմանը պետք է սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներ տեղի ունենան, այն տարածքները, որոնք որ ի սկզբանե նպատակադրված պետք է գրավվեին ռուսական բանակի կողմից, ի վերջո կարծում եմ այդ նպատակի հետևից կգնան, չնայած որ բանակցային գործընթացը փորձում են շատ բաների մասին մենք չգիտենք, շատ բաների մասին չեն խոսում ու բանակցային գործընթացը ներկայապային կարծում եմ որոշակի դեռևս համենայն դեպս հանրային ընկալման համար ստագնացիոն վիճակում է գտնվում։ Այստեղ մի շատ կարևոր հարց կա, որի մասին կուզեմ խոսել, շատ կարևոր խնդիր կա, ավելի ճիշտ հասարակական ընկալման մեջ, հայ հասարակական ընկալման մեջ, այդ խնդիրն է էմոցիոնալ գնահատականները միջազգային հարաբերությունների եւ աշխարհաքաղաքական process-ների հետ կապված, ինչը կարող է օգտագործվել քաղաքական էլիտայի կողմից տվյալ պարագայում, որպեսզի կոնսոլիդացնի ընտրազանգվածի ուժերը ենթադրենք մոտ ապագայի ընտրությունների համար։ Տվյալ պարագայում ես կարծում եմ, որ ինչքան էլ որ հայտարարվի որոշակի կառույցներից դուրս գալու մասին Հայաստանի Հանրապետությունը ներկայապային չի կարող ընդհանուր առմամբ լիովին լիակատար բացառել Ռուսաստանի ազդեցությունը երկրում, քանզի Արարատ Միրզոյանը հայտարարեց երեք կարծեմ, որ 102-րդ ռազմաբազայի դուրսբերման մասին ոչ մի խոսակցություն չկա եւ Հայաստանը շարունակում է իր տնտեսական կապերը Ռուսաստանի հետ Հայաստանի արտահանման շատ մեծ բաժին, շատ մեծ մաս Ռուսաստանի հետ է հենց տնտեսական կապերի շրջանակներում եւ դա հաշվի առնելով, որ Հայաստանի անկախացումից ի վեր տարիներ շարունակ Հայաստանը եղել է Ռուսաստանին հաշվի առնելով 1996 թվականի պայմանագիրը փոխօգնության, եւ 102-րդ հենց ռազմաբազայի հետ կապված, ես կարծում եմ ներկայապային, որ այդ հայտարարությունները ուղղված են ներքին լսարանի համար, սակայն արտաքին քաղաքականության շրջանակներում, ինչպես նշեցի, այդ բազմավեկտոր քաղաքականության շրջանակներում է վարվում արտաքին քաղաքականությունը եւ ի վերջո Հայաստանը կարծում եմ, որ դեռևս կմնա այդ ուղղության մեջ եւ կտրուկ փոփոխություններ ներկայապահին համենայն դեպս չեն լինի արտաքին քաղաքականության շրջանակներում եւ նաեւ նշեմ, որ այս խնդրի պատճառը հանրային էմոցիոնալ ընկալման միջազգային հարաբերությունների կոնստրուկտիվիստական ուղղության մեջ է կայանում, քանզի այս ուղղության իմաստը հետեւյալն է, որ պետության արտաքին քաղաքականությունը եւ առհասարակ քաղաքական process-ները կանխորոշվում են իրենց ինքնության գիտակցման
կապման իդենտիչնեստ identity այդ երևույթի հետ են կապնվում եւ այն գաղափարը, որը որ գոյություն ունի քաղաքական էլիտայի եւ ժողովրդի մեջ, հա ձևավորված գոյություն ունի, ենթադրենք պատմական անցյալ, խորհրդանիշների հանդեպ հարգանք, դա է ի վերջո ձևավորում արտաքին քաղաքականությունը եւ ընդհանուր առմամբ ժողովրդի պատկերացումը, բայց քանզի ներկապային կրթական մակարդակը եւ ինֆորմացիոն օբյեկտիվիզմի բացակայությունը հայկական մեդիա դաշտում եւ հայկական կրթական ինստիտուտներում այդքան էլ բացակայում են ընդհանուր առմամբ կարելի ասել անալիտիկ, հա, խոսքը գնում է անալիտիկ հոդվածների, անալիտիկ նյութերի մասին, որոնց որ չեն առնչվում լայն մասաներ, ի վերջո բերում են այդ էմոցիոնալ գնահատականներին եւ կարծիքներին, թե Հայաստանը կարող է կտրուկ խզել կապերը որոշակի երկրների հետ կամ կտրուկ լավացնել։ Միջազգային հարաբերությունների մեջ ամեն ինչ աշխատանք է պահանջում, ամեն ինչ պրակտիկա է պահանջում, տարիների ինստիտուցիոնալ զարգացում, փոխհարաբերությունների մի քանի տարում երկիրը կտրուկ չի կարող իր արտաքին քաղաքականության վեկտորը ուղղակի փոխել։ Արդի աշխարհի լրջագույն խնդիրներից մեկն է, որ ի վերջո հասավ նաև Հայաստանի Հանրապետություն, կարևորագույն խնդիր է, որով կարծում եմ պետք է խստորեն զբաղվեն ներքին գործերի Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը եւ այն մարմինները, որոնք կոմպետենտ են տվյալ առումով, ներկապային կարծում եմ այդ խնդիրը ընդհանուր երիտասարդության մոտ ապաթիայի եւ անտարբերության պատճառ կարող է դառնալ տարբեր քաղաքական process-ների, ինչը եւ տեսնում ենք, եւ դա կարող է նշանակել ներգրավվածության բացակայություն, ինչի պատճառն է կարծում եմ հենց ի սկզբանե ներգրավվածության բացակայությունը, այսինքն երիտասարդները իրենց չեն զգում քաղաքական process-ների մաս, իրենց չեն զգում երկրի ապագայի մաս, չնայած որ ես միշտ նշում եմ, որ կա նաև այն զանգվածը, որ հենց Հայաստանի Հանրապետության ապագայի հետ է կապում իր ապագան, այստեղ այս խնդիրը, այս դիհոտոմիան կա, բաժանումը եւ խնդիրը պետք է լուծում ստանա, կարծում եմ ամբողջ աշխարհում կա այս խնդիրը եւ պայքարը պետությունը պետք է շատ ակտիվորեն մղի այս երևույթի դեմ, հենց նույն թմրամիջոցների, քանզի ի վերջո թե կենսաբանական, թե ֆիզիոլոգիական եւ թե բանական վնասը երկրի ապագայի համար շատ մեծ է, քանզի երիտասարդությունը, պատասխանատու երիտասարդությունը, կրթված երիտասարդությունը, կարծում եմ Հայաստանի Հանրապետության ապագան է լինելու։ Ընդհանուր առմամբ ներկապային հաշվի առնելով Հայաստանի տնտեսական սիստեմը, հա, կապիտալիստական սիստեմը, շատերը բնականաբար փորձում են առաջնահերթ անձնական բարօրության ձգտել եւ հասնել եւ շատ անգամներ հենց երկրի քաղաքական ապագան նույն արտաքին քաղաքականության հետ կապված շատ հարցեր անտարբերության եւ ապաթիայի դրոշմի տակ են անցնում, սրա պատճառը կարծում եմ հենց կրթական ինստիտուտների բացակայությունն է, քանզի երիտասարդների եւ երեխաների հետ այնպիսի աշխատանք պետք է տարվի, որ մարդիկ իրենց ապագան հենց կապեն Հայաստանի Հանրապետության հետ եւ գիտակցեն իրենց հայ լինելու նշանակությունը եւ իրենց պրոֆեսիոնալ լինելու, կոմպետենտ լինելու եւ կրթվելու նշանակությունը իրենց երկրի ապագայի համար, ոչ միայն իրենց անձնական բարօրության, վասնզի երկրի ապագան ըստ իս ուղիղ փոխկապակցվածություն ունի ցանկացածից անձնական բարօրության հետ եւ ի վերջո երիտասարդության ամենամեծ խնդիրը ես կարծում եմ, որ գոյություն ունի այսօր քաղաքական ինստիտուտների եւ երիտասարդության միջեւ, դա ներգրավվածության բացակայությունն է։ Ես պատկերացնելով իմ ապագան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում եւ ի վերջո իմ կյանքը կապելով արտաքին քաղաքականության հետ, այսօր բավականաչափ ներգրավված չեմ քաղաքական process-ների մեջ եւ տեսնում եմ, որ եթե անձը չհետաքրքրվի այդ ինստիտուտների եւ երիտասարդության միջեւ կապը ընդհանուր առմամբ այդքան էլ ուժեղ չէ, կարելի ասել բացակայում է եւ երիտասարդության ձայնը լսելի չէ։ Չնայած որ ցույցերի ժամանակ, տարբեր հավաքույթների ժամանակ երիտասարդությունը կարողանում է իր կարծիքը ի վերջո բարձրաձայնել, սակայն ես չեմ տեսնում այդ կապը կոնկրետ քաղաքական էլիտայի ձևավորած ինստիտուտի եւ երիտասարդության միջեւ համալսարանների ակտիվության, հա, քաղաքական բացակայություն, սա բերում է կարծիքների բացակայության, ալտերնատիվ կարծիքների, կրիտիկայի բացակայության, ինչը որ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության հասարակությունը ի վերջո հեռացնում է այն ճշմարտությունից, որը կբերի երկրի զարգացման, տնտեսության զարգացման եւ ի վերջո կբերի նոր
կադրերի պատրաստման, որոնք ձևավորելու են Հայաստանի արտաքին քաղաքականությունը եւ հիմք են հանդիսանալու Հայաստանի ապագա զարգացման։ Ես նշեցի, որ մենք կարելի է ասել անցումային այսպիսի շրջանում ենք, ինչպես միջազգային հարաբերությունների պատմության մեջ ենք տեսնում, պատերազմների, եւ այսօր էլ մի այդպիսի իրադրությունը, որ ի վերջո կբերի որոշակի համակարգի փոփոխության, եւ այս պարագայում կարեւոր է նշել, որ ամեն պետության որոշում դա ընդհանուր շղթայի մի մաս է եւ վակուում գոյություն չունի միջազգային հարաբերությունների մեջ, գոյություն ունի ընդհանուր որոշումների մի խումբ եւ ամեն պետության որոշում պետք է իր նշանակությունը ունենա եւ այստեղ շատ կարեւոր է նշել, որ փոքր պետությունների դերը նույնպես փոքր պետությունները պետք է ձգտեն իրենց դերը բարձրացնել եւ ինչպես նշեցի, ոչ թե լինել կախյալ ուժային կենտրոններից, այլ դիվերսիֆիկացիայի միջոցով փորձել իրենց կարծիքը նույնպես ինտեգրել համաշխարհային process-ների մեջ եւ իրենց դերը բարձրացնել եւ ապագա հենց դիվանագիտության ապագան եւ միջազգային հարաբերությունների ապագան հենց մշակույթի, տեխնոլոգիաների եւ կոմունիկացիաների միջոցով պետությունների փոխգործակցությունն է, տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետությունը կարծում եմ հաշվի առնելով թե երկրի տարածքը, տնտեսության մակարդակը եւ ընդհանուր ներգրավվածությունը միջազգային հարաբերությունների մեջ պետք է հաշվի առնել այս առանձնահատկությունները, քանզի ամեն պետություն ունի իր զարգացման առանձնահատկությունները, առավել եւս Հայաստանի Հանրապետությունը իր աշխարհագրական դիրքով եւ մշակութային առանձնահատկություններով եւ ներկա պահին կարևոր է նշել, որ պետության տարածքի չափը չի կանխորոշում իր դերը միջազգային հարաբերությունների մեջ, կարելի է բերել Իսրայելի օրինակը, Սինգապուրի օրինակը, որոնք արդի աշխարհում, կարելի է ասել, որ ռեգիոնալ ուժային կենտրոններ են եւ դա ի վերջո ստացվել է կարելի է ասել հենց Ալեքսանդր Վենտի, ինչպես նշեցի, կոնստրուկտիվիզմ միջազգային հարաբերությունների թեորիայի շնորհիվ, որ իրենց գիտակցման մեջ կանխորոշել են իրենց մոտեցումը միջազգային հարաբերությունների մեջ եւ իրենց դերը, իրենց պետության դերը միջազգային հարաբերությունների մեջ եւ ի վերջո երկիրը բերել են այն կարգավիճակին, որը որ ենթադրենք Իսրայելի դեպքում, կանխորոշվել է դեռևս 20-րդ դարի սկզբին։